Gjas amenuren lësum, bajc voç bëllor në najnë në kalumajnë pes, inç pes haj handi sa tesa. Miguce da e pa qara vor ashkari grete vec tasniak jerkir shërgjeluc heto, im zrucakice voroshec hastatvel hens Hajastanum. Anthony Karapetyan, rusastanci jazz երաժիշտ, դաշնակահար, կոմպոզիտոր, պրոդյուսեր, մանկավարժ, jazz երյակի ֆրոնտմեն. Tony, անվանու ազգանվան անսպասելի համադրություն ունեք։ Շնորհակալ եմ դրա համար ծնողներիս։ Պատմեք ձեր նախնիների մասին, որ տեղացի էին Կարապետյանները։ Да, дедушка у меня из региона Камо. Պապս Հայաստանի Կամո քաղաքից է, այն Սևանի ափին է։ Լսել եմ, որ այդ քաղաքի բնակիչները շատ են սիրում օղի խմել։ Այդ տաղանդը ունեն լավ իմաստով։ Շատ եմ ուզում դրանում համոզվել, անպայման այցելելու եմ պապիս ծննդավայր։ Երաժշտությամբ զբաղվող մարդիկ ընտանիքում եղել են։ Ավելի քան։ Անտեղին հարցեր, մոռացել էի, որ դուք նաև գնչուական արմատներ ունեք։ Այդպիսի արմատներ ունենալով հնարավոր չէ երաժշտի տաղանդ չունենալ։ Իհարկե, մի քանի սերուն շարունակ երաժիշտներ են եղել իմ ընտանիքում։ Յուրաքանչյուրը ձգտել է ինձ փոխանցել իր երաժշտական տաղանդը։ Մշակութային մթնոլորտում եմ մեծացել։ Շատ փոքր էի, երբ ծնողներիս հետ հյուրախաղերի էի գնում։ Մանկությունս կարելի է ասել ետնաբեմում է անցել։ Ինչ տեսակի երաժշտություն էր կատարում մայրիկը։ Դա հիմնականում էթնիկ ֆոլկլորային կատարումներ էին և իհարկե ջազ։ Տարբեր ոճերի երաժշտությամբ է տարված եղել մայրս։ Հայրս էլ է երաժշտության սիրահար, բայց երաժիշտ չէ։ Իսկ դուք մանկուց էիք հենց ջազ կատարում, թե սկզբում ուրիշ նախասիրություններ կային։ Դե բնական է, որ երաժշտական կրթությունը, որը սկզբում ստացա, դասական էր։ Վատ կրթություն չեմ ստացել, 12-13 տարեկանից սկսել եմ մասնագիտանալ հենց ջազ երաժշտության ասպարեզում։ Համոզվեցի, որ դա էիմ ուսացել։ Արդեն պատանեկան տարիքում որոշակի հաջողությունների էի հասել ջազ կատարելիս։ Այդ ժամանակ արդեն կար վստահություն, որ երաժշտությունը մասնագիտություն է լինելու։ Ես ավելի ուշ սկսեցի երաժշտությունը մասնագիտություն համարել։ Սկզբում դա պարզապես գիրք էր, գուցե նույնիսկ առաքելություն։ Գիտեի, որ ջազը իմն է, այն իմ ողջ կյանքից միակ գործն է։ Իսկ այն, որ դա նաև մասնագիտությունը, արդեն երկրորդական է։ Նիժնի Նովգород քաղաքում ծնված Թոնի Կարապետյանը դեռ պատանի էր, երբ սկսեց նվաճել ջազային հայտնի բեմահարթակները։ Նա բազմաթիվ երաժշտական մրցույթների ու փառատոնների դափնեկիր է։ 2021-ին ռուսաստանյան Ռադիո Ջազ ռադիոկայանի մրցանակաբաշխության ժամանակ մեր հայրենակիցը տարվա երաժիշտ էր հրճակվել։ Թոնին մասնագիտական փայլուն կրթություն է ստացել։ Վերապատրաստվել է Բոստոնի Բերկլի քոլեջում ու Լոս Անջելեսի երաժշտական ինստիտուտում։ Նա համագործակցել է տարբեր անվանի երաժիշտների հետ, լեհ վոկալիստ Մատեուշ Կրաուտվուրստի հետ միասին փառատոններում է հանդես եկել։ Գերմանական Մեցո Ֆորտե խմբի ֆրոնտմեն Սեբաստիան Ստուդնիցկու հետ ալբոմ է ձայնագրել։ Ռուսահայ հայտնի երգչուհի Մարիա Մերաբովայի հետ Everything Must Change կոչվող համատեղ երաժշտական նախագիծն է իրականացրել։ Աշխատել է սաքսոֆոնահար Էրիկ Մարիենտալի, շեփորահար Էնզի Հենդերսոնի, Գրեմի մրցանակի դափնեկիր Դեվիդ Կիկովսկու հետ։ Թոնի Կարապետյանը ստեղծագործելուց բացի ժամանակ է գտնում նաև երիտասարդ ջազմենների հետ փորձով կիսվելու համար։ Նա ջազի սեփական դպրոցն է հիմնել։ 2022 թվականի սկզբին ռուսաստանյան ջազիստ լեյբլի ներքո թողարկվել է Թոնի Անդրանիկ ալբոմը։ Այն կոչվում է Point of View, տեսակետ։ Բոլոր 7 թրեքերը ներկայացնում են Կարապետյանի հեղինակային երաժշտությունը։ Իր հաջորդ ալբոմը նա պատրաստվում է թողարկել Հայաստանում։
Ձեր բախտը բերել է, դուք Բոստոնի հանրահայտ Բերքլի երաժշտական դպրոցում եք սովորել։ Դա լավագույն ուսումնական հաստատությունն է ջազմենների համար։ Ես Բերքլիում սովորել եմ, բայց այն չեմ ավարտել, իմ ձևաչափը չէր։ Իրականում, եթե անկեղծ ասեմ, Բերքլին ավելի շատ իր անունով է հայտնի, քան իրական մակարդակով։ Իհարկե, շատ բան եմ ձեռք բերել այնտեղ, հիանալի կապեր եմ հաստատել, բայց Բերքլին սկսնակ երաժիշտների համար չէ։ Այնտեղ պետք է գաս, երբ արդեն կայացած երաժիշտ ես ու վարպետների հետ վարպետությունդ կատարելագործես։ Ես միայն մեկ տարի կարողացա այնտեղ սովորել։ Ինձ համար այն ժամանակ տարեկան $50,000 վարձը չափից դուրս բարձր գումար էր։ Դե Լոս Անջելեսի երաժշտանոցը, ուր շարունակեցիք ուսումը, նույնպես շարքայիններից չէ։ Այո, Լոս Անջելեսում երաժշտական բիզնեսի բնագավառն էի ուսումնասիրում, այնտեղ արդեն հորս դերը նկատվեց, հայրս գործարար է, այդ ջիղն էլ իրենից եմ ժառանգել։ Երաժշտական մենեջմենթի հիմքեր իմանալը ցանկացած երաժշտի համար մեծ առավելություն է։ Հիմա երևի ինքներդ եք ձեր խմբի պրոդյուսերը։ Да, это мне очень нравится. Այո, ու իմ դուրը գալիս է դրանով զբաղվել, թեև դա շատ ժամանակ է խլում։ Ինքս ինձ երկու կեսի եմ բաժանում։ Մի կողմից երաժիշտ եմ, ով պահանջներ ունի պրոդյուսերից, մյուս կողմից ես պրոդյուսեր եմ, ով շահ է ակնկալում երաժիշտի հետ համագործակցությունից։ Այդ կեսերի միջև առողջ հարաբերություններ են։ Դուք սեփական երիակը ունեք ու նաև ղեկավարում եք ProJazz կոչվող խումբը։ Դա տարբեր կոլեկտիվներ են, թե նույնն է տարբեր անուններով։ Նույնն է, կարող եմ ասել, որ ProJazz խումբը այլևս չկա, ես հանդես եմ գալիս իմ երիակով, երեք հոգին բավական են իմ ուզածը տեղ հասցնելու համար։ ProJazz անունից հրաժարվեցի, քանի որ անվան մեջ ջազի մասին հիշատակումը մի կողմից պարտավորեցնում է, մյուս կողմից սահմանափակում։ Դե մենք ձեզ որպես ջազ երաժշտի ենք ճանաչում, ուրեմն այլ ոճերի երաժշտություն եք կատարում։ Տարբեր ոճերի երաժշտություն եմ սիրում, ու ջազի դեպքում էլ տարբեր ոճեր եմ փորձում օգտագործել։ Իմ գրած ստեղծագործություններում կարող եք և էթնիկ տարեր նկատել, և ռոքի նշույլներ։ Ինձ դուր է գալիս ստեղծագործել ոճերի եզրագծում։ Տոնի Կարապետյանի երյակը Ռուսաստանի ջազ աշխարում վաղուց է իր արժանի տեղը զբաղեցրել։ Կոլեկտիվը կատարում է ինչպես ջազի դասականների, այնպես էլ ֆրոնտմենի հեղինակային երաժշտությունը։ Ինչպես քննադատներն են ասում, խումբը կարողանում է զարմացնել ավանդական ստեղծագործությունների ամենահամարձակ մեկնաբանություններով։ Տոնի Կարապետյանի երյակը հաջող հյուրախաղեր է ունեցել տարբեր երկրներում։ Կոլեկտիվի ամենասիրված հարթակներից է Մոսկվայի Ալեքսեյ Կազլով Լովի ջազակումբը, որի ռեզիդենտ է համարվում։ Երյակի կազմը հաճախ է փոփոխվում։ Դասական կազմում Թոնին նվագակցում է կոնտրաբասիստ Յուրի Բարսուկովն ու թմբկահար Պյոտր Իվշինը։ Արցախը ներառող վերջին հայաստանյան հյուրախաղերի ժամանակ նրանց տեղը զբաղեցրել էին Արտյոմ Մանուկյանն ու Արման Մնացականյանը։ Անկախ կատարողների կազմից Թոնի երաժշտությունը անկրկնելի է։ Դուք հիմա շարունակում եք բնակվել Նիժնի Նովգորոդում։ Ոչ, հիմա արդեն դժվար է ասել, թե որտեղ եմ ապրում։ Միշտապես տեղաշարժվում եմ, վերջերս ինձ համար բացահայտեցի Հայաստանը, մտքիս կա այնտեղ հաստատվել։ Տուն եք գնելու Երևանում։ Այո, կուզեի։ Հրաշալի միտք է։ Մեծագույն հաճույք ստացա հայաստանյան իմացից, անմիջապես զգացի, որ ուզում եմ այնտեղ ապրել տարին գոնե մի քանի ամիս։ Հիանալի ջերմ մարդկանց հետ ծանոթացա, հայրենակիցներիս հետ մինչ այս շփվել եմ Ռուսաստանում և Ամերիկայում, դա մի քիչ ուրիշ հայեր են։ Հայաստանի հայերը ինձ հիացրել են, Արյունս էլ իր կողմից է իրենը հուշում։ Արյունս ասում է, սա է քո երկիրը։ Ես 14 տարեկան է, երբ սկսեցի իմ
մեջ բացահայտել հայի ինքնությունը։ Կարդում էի հայկական պատմության մասին, փորձում էի խոսել հայերեն, ցավոք լիարժեք չտիրապետեցի մայրենին։ Լուծվող խնդիր է։ Այո։ Թոնի, հետաքրքիր է, որ հենց ռուսաստանյան գավառներն են երկրին տաղանդաշատ հայ ջազ երաժիշտներ տվել։ Կրասնադարում է ծնվել Գյորգի Գառանյանը, ռոստովցի են Կիմ Նազարետովն ու Ալինա Ենգիբարյանը։ Դուք Նիժնի Նովգորոդից եք, ձեր քաղաքում ազգությամբ հայ տաղանդավոր ուրիշ երաժիշտներ կան։ Կուզեի պատասխանել այո, բայց դա սուտ կլիներ, եթե անգամ եղել են կայանալու համար Մոսկվա կամ Եվրոպա են տեղափոխվել, բայց ժամանակին, երբ Նիժնի Նովգորոդը դեռ Գորկի էր կոչվում, այն հայտնի էր որպես ռուսաստանյան ջազի կենտրոններից մեկը, լսարանը մնացել է, կատարողներ չկան, ուստի միշտ ոգևորություն է լինում, երբ ես որոշում եմ իմ ծննդավայրում համերգ տալ։ Կարդացել եմ, որ դուք ջազի սեփական դպրոցն եք հիմնել, ինչ է այն իրենից ներկայացնում։ Այդ ամենը կորոնավիրուսի համավարակի ամիսներին էր։ Սկզբում կար գաղափար ստեղծել ջազի ավանդական դպրոց, այսինքն վարձակալել տարածք, հավաքագրել աշակերտների, ստեղծել դասարաններ, կազմակերպել դասեր, բայց համավարակը իր փոփոխությունները մտցրեց։ Արդյունքում այն, ինչ կա, ավելի ճիշտ կլինի վիրտուալ դպրոց անվանել, թեև օֆլայն դասեր էլ լինում են ժամանակ առ ժամանակ։ Ես զգում էի, որ արդեն կուտակել եմ գիտելիքների ու փորձի այն ծավալը, որը թույլ է տալիս ուրիշների հետ կիսվելու մասին մտածել։ Դա բիզնես նախագիծ չէ։ Բիզնես էլ կա այնտեղ, բայց այն ամենավերջին տեղում է։ Ինձ համար դա ավելի շատ առաքելություն է, եթե մի բան ուրիշներից ստացել ես, պետք է կարողանաս նաև փոխանցել։ Դուք որպես պրոֆեսիոնալ երաժշտական մենեջեր զբաղվում եք ոչ միայն ձեր սեփական խմբի, այլ նաև ուրիշ երաժիշտների պրոդյուսավորելով։ Այո, իհարկե, ունեմ դրա համար բավականին գիտելիքներ ու փորձ, ի սկզբանե պատկերացնում էի, որ պրոդյուսերական ոլորտում սահմաններ չեն լինելու ու կարողանալու եմ աշխատել ոչ միայն ռուսաստանցի, այլ նաև ամերիկացի ու եվրոպացի կատարողների հետ։ Դա կոսմոպոլիտ մոտեցում ենթադրող գործ է։ Կան գործընկերներ արտերկրում, բայց կան նաև համագործակցությանը խոչընդոտող արհեստական խնդիրներ, որոնք նաև քաղաքականության բնույթի են։ Դե ես ռուսաստանի քաղաքացի եմ, հասկանում եք ինչ նկատի ունեմ, հուսամ, որ այդ խնդիրները հաղթահարելի են։ Դուք նաև ազգությամբ հայ ջազ երաժիշտների հետ եք աշխատել։ Այո, Մարիամ Մերաբովայի հետ համատեղ հիանալի նախագիծ ենք իրականացրել, հուսով եմ, Մարիամի հետ Հայաստան էլ կգանք։ Իսկ հայկական երաժշտությունը ձեր սրտին մոտ է։ Մոտ է ու տարեց տարի էլ ավելի հարազատ է դառնում, բայց չափազանց զգուշավոր եմ հայկական ժողովրդական երաժշտության տարերը իմ ստեղծագործություններում օգտագործելու հարցում։ Այդ իմաստով ինձ դեռ չեմ կարող թույլ տալ այն համարձակությունը, որը օրինակ վաստակել է Տիգրան Համասյանը, Տիգրանի մոտ դա հիանալի է ստացվում։ Բայց ձեր ստեղծագործություններում էլ նկատվում են հայկական երանգներ։ Ես հայկական երանգները հատուկ չեմ շարկում ու շեշտը դրանց վրա չեմ դնում, երբ բնական է ստացվում, դրանից չեմ խուսափում։ Նաև փորձել եմ հենց հայկական ժողովրդական երգերի սեփական ջազային մեկնաբանությունը մատուցել։ Բինգյոլ երգն եմ ձեր կատարմամբ լսել։ Այո, իմ հույն գործընկերոջ հետ միասին արեցինք այդ մշակումը։ Իմ կողմից դա Հայաստանին համերաշխություն հայտնելու փորձ էր, պատերազմից անմիջապես հետո էր դա։ Երբաց եհավ գարնան կանաս դրերները, նաս դարա այխ պյուրներ, Sharve sharan anshan zugas uchtera yare selgnatsi yailan neri
Թոնի, հետաքրքիր է, որ հայերը ջազում միշտ ավելին են կարողացել անել, քան ուրիշ երաժշտական ոճերում։ Իսկապես մեծ ձեռքբերումների հասած հայ երաժիշտներ կան, այդ թվում նաև Ռուսաստանում։ Այո, նույնիսկ ջազ բառը հայերը հատուկ ձևով են արտասանում։ Կարծում եմ, միայն հայերն ու ամերիկացիներն են այդպես արտասանում այդ բառը։ Երևի դրանից է, որ հայերը ճիշտ են ընկալում ջազը։ Մեզ բնորոշ է ստեղծագործել ավանդական շրջանակներից դուրս։ Դա ոչ միայն արվեստում է դրսևորվում։ Հայերը կարողանում են տեղում արագ կողմնորոշվել ու անսպասելի լուծումներ գտնել։ Դա հենց այն է, ինչ անվանում ենք իմպրովիզացիա։ Իսկ ջազը առաջին հերթին հենց իմպրովիզացիա է։ Կարծում եմ, այստեղ է պետք փնտրել ջազում հայերի հաջողությունների բացատրությունը։ Չգիտեմ ուրիշ երկրներում ինչպես է, բայց Ռուսաստանի ջազը շատ ավելի աղքատ կլիներ, եթե չլինեին ազգությամբ հայ երաժիշտները։ Ես դա վստահ եմ ասում, ռուսաստանցի լավագույն ջազմենների զգալի մասը հայեր են։ Ռուսաստանում ստեղծագործող հայերից շատերն են իրենց փայլուն դրսևորել ջազում, ահա նրանցից ընդամենը մի քանիսի անունները։ Ջազի իսկական լեգենդ էր ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Գյորգի Գարանյանը։ Նա ոչ միայն վիրտուոզ սաքսոֆոնահար ու տաղանդաշատ դիրիժոր էր, այլ նաև հրաշալի կոմպոզիտոր։ Գարանյանը ղեկավարել է այդպիսի անվանի կոլեկտիվներ, ինչպիսիք են Լունդստրեմի անվան պետական կամերային ջազ նվագախումբը, մոսկովյան բիգ բենդը, Մելոդիա խումբը։ Սերգեյ Մանուկյանը գործիքային վոկալի իսկական վարպետ է։ Ռուսաստանում նրան բազմիցս հրճակել են տարվա լավագույն ջազ կատարող։ Ձայնի յուրահատուկ տեմբրի համար մեր հայրենակցին հաճախ համեմատում են մեծն Ռեյ Չարլզի հետ։ Մանուկյանը համագործակցել է լեգենդար երաժիշտներ Ֆրենկ Զապայի ու Սինդի Լոուֆերի հետ։ Հանդես է եկել գերաստղեր Կարլոս Սանտանայի, Ջորջ Բենսոնի, Հերբի Հենքոքի, Դիզի Գիլեսպի հետ։ Փայլուն է դրսևորում իրեն ջազում Մարիամ Մերաբովան։ Նրա հետ աշխատելը պատիվ են համարել այդպիսի հեղինակություններ, ինչպիսիք են Ալեքսեյ Կազլովն ու Իգոր Բուտմանը։ Մարիամի վառ տաղանդի մասին հիացմունքով են արտահայտվել անվանի պրոդյուսեր Քուինսի Ջոնսը ու սոուլի լեգենդ Ֆիլ Փերին։ Մոսկովյան ջազ համայնքի ոգին էր Մարիամի ամուսինը Արմեն Մերաբովա։ Տաղանդաշատ երաժիշտն ու գործիքավորողը անսպասելի մահացավ 2019-ի օգոստոսին։ Նա Միրայվ խմբի ղեկավարն էր, Ջազ Փարքինգ սիրված երաժշտական նախագծի ռեզիդենտը։ Ժամանակից շուտ լքեց մեզ նաև տաղանդավոր երգիչ ու կոմպոզիտոր Անդրեյ Դավիդյանը։ Նա երաժշտի իր կարիերան սկսել էր որպես ռոք կատարող, ստեղծագործական ուղին բերեց նրան ջազի աշխարհ։ Դավիդյանը ղեկավարում էր սոուլ կատարող Soundcake խումբը։ Նա նաև հայտնի էր ռուսաստանյան հեռուստատեսության առաջին ալիքի վոկալ մրցույթներում իր փայլուն ելույթներով։ Դոնի Ռոստովում ծնված տաղանդաշատ երգչուհի, կոմպոզիտոր ու գործիքավորող Ալինա Ենգիբարյանը հիմա իր կարիերան Նյու Յորքում է զարգացնում։ Նրա առաջին ուսուցիչը ջազում մեր հայրենակից Կիմ Նազարեթովն էր։ Ջազի աշխարհում ծագող նոր աստղի մասին սկսեցին խոսել այն բանից հետո, երբ 2015-ին Ալինան հաղթող ճանաչվեց Մոնտրեյի հեղինակավոր փառատոնում։ Հայերը ռուսական ջազում իսկապես աչքի են ընկնում։ Ռուսաստանում կա այդպիսի յուրահատուկ հայկական ջազ համայնք։ Ջազ նվագող բոլոր հայերը իրար ճանաչում են, բայց ինչ որ մի ֆորմալ միավորում չկա, որքան ես գիտեմ, բայց ձգողություն կա, ինքս եմ դա նկատել։ Հայաստան վերջին իմացելությունից հետո էլ ավելի մեծ է ազգությամբ հայ երաժիշտների հետ աշխատելու ձգտումը։ Հայաստանում հաճախ եք լինում։ Մի քանի անգամ եղել եմ, առայժմ առիթները հիմնականում գործնական են, բայց հույս ունեմ, որ կարողանալու եմ
են երազանքը իրականություն դարձնել ու պատուհաններով դեպի Արարատ նայող տուն ունենալ Երևանում։ Հայաստանում լինելու վերջին առիթը ջազի միջազգային օրվան նվիրված մեծ համերգն էր, որ կայացավ Կասկադի մոտ։ Ջազի հայաստանյան ընկերակցությունը հրաշալի տոն էր կազմակերպել։ Ինձ շատ հաճելի էր այնտեղ հանդես գալ։ Ջազը Հայաստանում շատ սիրված է։ Ես էլ եմ ցանկանում դառնալ հայաստանյան ջազ համայնքի մասնիկը։ Ցանկանում եմ որպես ջազի հայկական համայնքի ներկայացուցիչ հանդես գալ արտերկրում, ներկայացնելով Հայաստանի մշակույթը։ Եթե կարողանամ ավանդ ունենալ աշխարհում Հայաստանը քարոզելու գործում, հպարտ կլինեմ։ Թոնի, միտեղ կարդացել եմ, որ ձեր հոբիներից մեկը նավարկությունն է։ Այո, օվկիանոսային կրուիզային նավերով շատ եմ սիրում շրջագայել։ Մասնագիտությունը ինձ հնարավորություն է տվել դա անել։ Կյանքիս որոշ հատվածում աշխատում էի հա այդպիսի մեծ նավերում որպես երաժիշտ։ Յուրահատուկ հյուրախաղ է, երբ մի քանի օրը մեկ նոր երկրում ես հայտնվում. Եվրոպա, Աֆրիկա, Ամերիկա, Ավստրալիա, ուր ասես հասցրեցի լինել, անգամ Ալյասկայում։ Աշխարհը տեսնելու հարցում էլ եմ մասնագիտությանը սպարտական։ Քանի երկրում եք հասցրել լինել։ Կարծում եմ 60-ից ավելի, հաշվել է պետք։ Հետաքրքիր է, որ 60 երկրի շրջելուց հետո դուք որոշեցիք հաստատվել դրանցից լավագույննում։ Այո, հենց այդպես։ Ինձ մնում է միայն ողջունել ձեր այդ ձգտումը։ Հուսով եմ, որ այն վարակիչ կլինի արտերկրում հաջողությունների հասած բազմաթիվ ուրիշ հայրենակիցների համար։ Թոնի, վերջում էլ ցանկանում եմ ձեզ նվիրել այս հատուկ կուպաժի կոնյակը, որը Օհանյան ընկերությունը արտադրել է ընդամենը 50 օրինակով մեր հաղորդման հերոսների համար։ Այն այդպես էլ կոչվում է «Աշխարհի հայերը»։ Մի լավ առիթ